Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Ողջույն։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններն արդեն պատմություն են։ Հասարակության մեծամասնությունը վերահաստատեց իր համակրանքը հեղափոխական փոփոխությունների հանդեպ եւ դա արտահայտեց հեղափոխության թիմին տված ահռելի ձայներով։ Սա նշանակում է, որ մենք մտնում ենք հեղափոխության ամենաբարդ փուլ, մի փուլ, երբ հեղափոխությունը հաղթահարել է իր բոլոր արտաքին վտանգները, սպառնալիքները եւ հիմա արդեն նոր որակի պատասխանատվության առջև է կազմած։ Մեծ հաշվով հանրապետականի խորհրդարան չանցնելը ավելի է բյուրեղացնում իշխանություններին սպասվող նոր պատասխանատվության չափաբաժինը, տաշն ազատելով կեղծ օրակարգերից եւ կեղծ հակադրություններից, որոնք բնականաբար ստեղծվելու են, եթե հանրապետականները նույն տրամաբանության շրջանակներում շարունակեին լինել նաեւ նոր խորհրդարանում։ Հեղափոխությունը մտնում է ամենաբարդ փուլ՝ իր տնտեսական, մշակութային, ընդհանրապես համակարգային, խորքային անելիքները հաշվի առնելով։ There is no doubt that our party, our coalition will have big majority. Հենց այս կոնտեքստում առավել կարևոր է ոչ թե այն հարցը, թե ովքեր կլինեն իշխող թիմի Իմքայլը Դաշնքի պատգամավորները ազգային ժողովում, ով կդառնա ազգային ժողովի նախագահ, խմբակցության ղեկավար, ովքեր կգլխավորեն հանձնաժողովները, այլ այն, թե ովքեր կլինեն նոր կառավարությունում։ Հիմա, երբ իշխանության երկու հիմնական թևերում իշխող թիմը այլևս ունի լիակատար գործողությունների ազատություն, առանցքային է հասկանալ, թե կադրերի ինչ վերաբաշխում է արվելու իշխանության կողմից։ Այսօր դեռ արդյունքները ամփոփվում են, եկեք թող արդյունքները ամփոփվի, տեսնենք ով է ընտրվել ազգային ժողովի պատգամավոր, ով չի ընտրվել ազգային ժողովի պատգամավոր, ըստ այդ Տեխնացուներ իհարկե ունենք, այդ հասկական նախընտրական ցուցակների մեջ բոլորն են տեխնացուներ են եւ այդ ցուցակից դուրս էլ կան տեխնացուներ։ Հասկանալի է, որ հեղափոխական արդյունավետ փոփոխությունների հիմնական բեռը ընկած է լինելու հենց գործադիր իշխանության եւ վարչապետ Փաշինյանի վրա, այդպիսին է քաղաքական համակարգը օբյեկտիվ պատճառներից ելնելով, նախ խորհրդարանն ինքնին, թե պատմական իներցիայով, թե ՊԱՅ-ի օրինաչափությունները հաշվի առնելով, այժմ ունի այնպիսի դերակատարություն, որպեսզի դառնա փոփոխությունների լոկոմոտիվ, եւ այդ լոկոմոտիվը վերջին տարիներին նաեւ հիմա լինելու է գործադիր իշխանությունը իդեմս երկրի առաջի դեմքի։ Երկրորդ, հասարակության հիմնական սպասելիքները հենց Փաշինյանից ու նրա կառավարությունից են լինելու, հետո նոր խորհրդարանից եւ խորհրդանում ներկայացված պատգամավորներից։ Հայաստանի քաղաքացիները ըստ էության խորհրդանում ձևավորում են բացարձակ հեղափոխական մեծամասնություն, ընդ որում այդ մեծամասնությունը որևէ, եթե միտումը այսպես շարունակվի, որևէ օրենսդրական փոփոխություն իրականացնելու խնդիր չի ունենա եւ ըստեյության կունենա նաեւ համանդրական մեծամասնություն։ Իհարկե, ինչպես Փաշինյանն է նշում, խորհրդարանում կա ահռելի մեծամասնություն, հեղափոխական մեծամասնություն եւ ցանկացած փոփոխություն նախաձեռնություն օրինակից հնարավորին է լինելու անցկացնել համանդրական մեծամասնություն ունենալով։ Այս իմաստով կառավարությունն առելի ռեսուրս ունի անձինս խորհրդարանական մեծամասնության, բայց մյուս կողմից էլ պարզ է, որ թե քաղաքական, թե տնտեսական իմաստով փոփոխությունների հիմնական քաշողուժը լինելու է գործադիր մարմինն ու վարչապետ Փաշինյանը։ Պատահական չէ, որ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ հաճախ էր գրգնում, որ սրանք նախ վարչապետի ընտրություններ են, հետո նոր խորհրդարանի։ Դուք առաջին հերթին ընտրում եք վարչապետ։ Դուք առաջին հերթին որևէ քաղաքական ուժի քվե տալով քվեք տալիս այդ քաղաքական ուժի վարչապետի թեկնածուին։ Իհարկե, սա առաջին ընտրությունն է, իհարկե նաև ազգային ժողով եք ընտրում, եւ հետեւաբար ես այսօր այո կանգնած եմ ձեր դիմաց եւ ասում եմ, որպես վարչապետի թեկնածու վստահության քվե եմ ակնկալում ձեզանից։ Սա իհարկե չի նշանակում, թե խորհրդարանն անելիք չունի, բնականաբար ունի, հատկապես հաշվի առնելով այն համանդրական ճգնաժամը, որին Հայաստանն առնչվեց վերջին ամիսներին։ Խորհրդարանում կարիք կա այս իմաստով թե նոր համանդրական փոփոխությունների մասին խոսելու, թե ընդհանրապես գործող ընտրական օրենսգրքի փոփոխությունը քննարկելու։ Զուգահեռ պետք է ավելացնել նաև խորհրդարանի հնարավորությունները եւ ռեսուրսները, պաշտոնապես ավելացնել, տալով փորձագիտական լծակներ, որոնք ի տարբերություն նույն կառավարության բավական սակավ են։ Գուցե ընդհանրապես կարիք կա վերլուծելու եւ հասկանալու Հայաստանի համար ներդաշնակ է արդյոք պարլամենտական համակարգը, թե ոչ, կարիք կա արդյոք վերադառնալ կիսանախագահական համակարգին, թե ոչ։
Նոր խորհրդարանն այս իմաստով լինելու է անցումային քաղաքական համակարգի հայելին, իր թույլ և ուժեղ կողմերով, իր հակադրություններով և համադրություններով, իր առջև դրված խնդիրներով։ Նաև խորհրդարանում իշխող թիմի գործունեության արդյունավետությունից է կախված, արդյոք իշխանության իշխող թիմի քաղաքական հենանը կշարունակի մնալ բացառապես Փաշինյանի հանրային հեղինակությունը, թե ի վերջո կստեղծվի, կգոյանա այն մրցունակ թիմը, որ կբերի ներկուսակցական դեմոկրատիայի, և ի վերջո մենք կունենանք կուսակցական կայացած համակարգ, գոնե իշխող ուժի տեսքով։ Thank you.